Ոտքի։ 2025 թվականի դեկտեմբերի 23-ին հրապարակվում է Բարձրագույն դատական խորհրդի որոշումը։ Բարձրագույն դատական խորհուրդը քննելով արդարության նախարար Սրբուհի Գալյանի միջնորդությունը Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր Արշակ Պետրոսյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ որոշեց բավարարել Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արշակ Պետրոսյանին հայտարարել նախազգուշացում։ Որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է։ Տեղեկացվում է նաև, որ Բարձրագույն դատական խորհրդի անդամներ Երանուհի Թումանյանցը, Կարեն Թումանյանը, Անահիտ Աբրամյանը և Էդգար Հովհաննիսյանը կիրառվող կարգապահական տույժի մասով դեմ են որոշմանը, կողմ քվեարկելով նկատողություն տույժի տեսակին։ Որոշումը և հատուկ կարծիքները օրենքով սահմանված կարգով կուղարկվի կողմերին։ Դատական նիստը հայտարարում է փակված։